եթե անկեղծ ասեմ, քաղաքական առումով նման բան անելու հնարավորություն կարել, եթե շատ անկեղծ ասեմ, բայց մենք չենք գնացել այդ ճանապարհով, մենք ասել ենք պետք է գնանք ինստիտուցիոնալ ճանապարհով, դե հետո անցել է մեկ ամիս, պարզա ասել ենք դե մեկ ամիս, հետո ժամանակ անցել, ես մարդիկ մեզ ասում են, բայց այդ բանը ինչ եղավ, վարդարությունը ինչ եղավ, մենք ասում ենք, որ հա կլինի, իրավապահ համակարգին հրավիրում ենք, ասում ենք, բայց ինչ եղավ, ասում են, դե գիտեք, ես չունենք, ես չունենք, ես չունենք, ես չունենք, ես չունենք, ասում ենք, շատ լավ, հիմա առնվազն այս թվարկվածների, եթե 6 բան թվարկել են, որ չունեն այդ 6 բանը, այդ 6-ից առնվազն 4-ը մենք տվել ենք, իրավապահ դատա իրավական համակարգին, հիմա մեզ պետք են արդյունքներ, հարգելի գործընկերներ, մեզ պետք են արդյունքներ, մենք չունենք բացատրություն հիմա, ի հեճուկս ամեն ինչի բոլորի, որ թոշակների խնդիր կա, չգիտեմ, սոցիալական խնդիր կա, աշխատավարձեր ենք կրկնապատկել, կառույցներ ենք ստեղծել, սարքեր սարքավորումներ ենք առել, ավտոմեքենաներ ենք առել, ինչ ասա, օրենքներ ենք փոխել, էլի բացատրություններ, այս օրենքի ես ինչ կետը ես ասում, դե ես են մեկը, են մեկը հիվանդա, 7 տարի դատավարություն են անում, դատավարություն, կներեք, ընես տպավորություն, ստե ամենամեծ պրոբլեմը ուրիշ բանա, ամենամեծ պրոբլեմը ուրիշ բանա, մարդիկ չեն հավատում, որ այդ բոլոր բեմականացումների սցենարների տակ ես չեմ ստորագրում, իմ ամենամեծ պրոբլեմը տեղա, մարդիկ չեն հավատում, ոնց կարա տենց բանը լինի, ու սա ամենա, սա լրջագույն քաղաքական խնդիրը, լրջագույն քաղաքական խնդիրը, ես չեմ ուզում հասնենք նրան, որ մենք էլի գնանք բաներ, շենքեր շրջափակենք, ես անենք, են անենք, ասենք, դե հասկանում եք ինչ ա կատարվում, այս խնդիրը պետք է լուծվի, ես 3 տարի էլ առաջել եմ ասել, 4 տարի առաջել եմ ասել, որ կոռուպցիոներները բաներում, սրճարաններում, ռեստորաններում կամ առնվազն հանրային կարծիքի համոզմամբ պատասխանատվության ենթակա մարդիկ սրճարաններում, ռեստորաններում առավոտից իրիկ ու քեֆ են անում, այսօր էլ եմ ասում, մենք ասում եմ հասկանամ, ինչն եմ սխալանում, ինչն ենք սխալանում, կամ ինչ չենք տվել, ինչ չենք տվել մեր իրավապահ համակարգին, էլի նույն մարդիկ, ովքեր բան էին անում հանրապետությունում, հազարներ ուղություն ես բառապաշարի համար, ճռիկներ, վռիկներ էին անում, այդ նույն մարդիկ այդ նույն բանը անում են, նրանք, ովքեր մյուսներին վերևից էին նայում, այդ նույն բանը էլի անում են, սա չի կարա շարունակվի, հասկանում ենք մենք, որ չի կարա շարունակվի, լավ ես կարամ համբերեմ, մի տարի համբերեմ, 2 տարի համբերեմ, 3 տարի համբերեմ, 4 տարի համբերեմ, հարգելի գործընկերներ, դատական, իրավական, ուժային համակարգի հարգելի ներկայացուցիչներ, իմ համբերության բաժակը լցվել է, ես ձեզ ուղիղ բոլորի տասում եմ, ես չեմ կարա, ոնց որ բանը կներեք քյասիբի ռադիո ունեմ, գալիս եմ ձեր միջոցառումներին, ելույթ ունենում, ասում, խոսում, բան, դուք հետ ծափ եք տալիս, ես թողում գնում եմ, հետո հաջորդ տալի գալիս եմ, նույն ելույթն եմ ունենում, էլ ավելի ուժեղ եք ծափ տալիս, ես թողում գնում եմ, ես ով ա ում ձեր առնում, ուզում եմ հասկանում, ով ա ում ձեր առնում, սրա վերջ է եկել ա, ես ուղիղ եմ ուզում ասեմ, սրա վերջ է եկել ա, ես չեմ կարա այլևս ես ամեն ինչին, որոհետև ես էլ բան չունեմ տալու, են ինչ ինձնից ուզել եք տվել եմ, չեմ միջամտել ոչ իմանի, չեմ մտել որև է մեկի գործի մեջ, բայց չեմ կարա ես որ 2018-ին, 19-ին հասկացանք, ես որ գյուղ գնամ մտնեմ, մարդիկ էլի այդ նույն բաներից խոսան, որ ես մեկը, չգիտեմ, այն ժամանակ էլ էր բան, բոլորը վախում էին իրարից, հիմա էլ եմ վախում իրարից, ու ստացվի, որ բանը Հայաստանում թույլ իշխանությունը, կներեք, ուրեմն թույլը ուժային կարգ,
անտավոր, որը մեկը ինձ թույլ անվանի։ Այսինքն ինչ պետք է բան անենք, առանց ապացուցելու անհրաժեշտություն ունենանք։ Ոչ թե ինձ, այլ պետությանը, ո՞նց կարա պետությանը, ո՞նց կարա պետության մեջ ընդհանրապես որևէ մեկը թպրտա։ Ո՞նց կարա տենց բանը լինի։ Ես բան եմ տվել, հիմք եմ տվել որևէ մեկին ասելու, որ ես համարում եմ, որ տենց բան կարա լինի։ Ես էլ նույնիսկ այս թեմայով խորհրդակցություն չեմ էլ անելու, դուք գնացեք արեք խորհրդակցություններ։ Ես այլևս կայացնելու եմ որոշումներ, դուք գնացեք խորհրդակցություններ արեք, ինձ չի հետաքրքրում այլևս ոչ մի բան։ Լավ, կարամ 100 հատ խորհրդակցություն եմ արել հրապարակային 100 ելույթը, ես չեմ կարա թույլ տամ, որ որևէ մեկ այս երկրում մտածի, որ վարչապետի ասածը դե հա բաներ ասեց գնաց, այդ չի կարա տենց բանը լինի։ Կամ ես չեմ կարա ամեն մանրամասնի մեջ մտնեմ, ես տալիս եմ գաղափարական, հայեցակարգային, քաղաքական ուղու, մնացա ամբողջ պետական կառավարման համակարգը պետք է դասավորվի դրա տակ։ Ես երեկ կես կատակ ասեցի, բայց դա ճշմարտություն, հանդիմությունը վերակենում, ասում է, «Էս թվին էս էս ասես, թվին էս էս ասես, էս թվին էս էս ասես»։ Իշխանությունից մեկը չի եկել, ասի, «Գիտես ինչ, դու էս թվին էս ինչ բան ասել ես, հիմա ես իրականացրել եմ այդ բանը»։ Մի հատ այդպիսի եզակի դեպք չկա։